Կիբերանվտանգությունը այսօրվա մեր ունեցած մարտահրավերներում բավականին կարևոր եւ զգալի նշանակալի դեր ունի, ինչպես ֆիզիկական անվտանգությունը, այնպես էլ կիբերանվտանգությունը այսօր կարևորում ենք նրանով, որ թվայնացման աշխարհում կամ թվայնացվող աշխարհում, որ նաև մեր երկիրն է որդեգրել իր մոտեցումները եւ մշակել իր քաղաքականությունը, թե ինչպես պետք է զարգանանք եւ ինչպես պետք է մեր տեսլականի միջոցով կարողանանք հասնել մեր նպատակներին, այստեղ տեսեք, ունենք հետեւյալ իրավիճակը։ Հայաստանի Հանրապետությունում արդեն մշակվել է եւ շուտով արդեն ունենանք թվայնացման ռազմավարությունը, որը իր հերթին թվայնացման գործընթացների կարգավորող եւ տեսլականի եւ ճանապարհային քարտեզի հստակեցված փաստաթուղթն է եւ որի շրջանակներում ունենք բազմաթիվ միջոցառումներ, որոնց մեջ նաեւ արդեն ընդգրկված է կիբերանվտանգության ազգային գերազանցության կենտրոնի ստեղծումը եւ նոր ռազմավարության մեջ տեղ է գտել արդեն նաեւ կիբերանվտանգության հատվածը, որտեղ հստակեցվում է եւ մեծ նշանակություն է տրվում նաեւ կիբերտիրույթում մեր իրավունքների պաշտպանությանը եւ միևնույն ժամանակ մեր կիբեր անվտանգության պաշտպանությանը։ Ես կարծում եմ, որ դա կարևորագույն քայլերից մեկն է, որ այս ռազմավարության մեջ արդեն ներգրավված է եւ մեր երկիրը արդեն շատ ավելի հստակ քայլերով եւ շատ ավելի հստակ ճանապարհային քարտեզով կարողանա դիմակայել այս բոլոր մարտահրավերներին։ Կիբերանվտանգության կենտրոնի նպատակներից մեկը հենց լինելու է, որպեսզի կարողանանք կենտրոնացված ձևով դիմակայենք այն բոլոր հիմնական տեխնիկական կիբեր մարտահրավերներին, որոնք որ առաջացել են այսօրվա մեր ունեցած իրականությունում եւ կարողանանք դրանց ճիշտ ձևով դիմակայել։ Ինչ վերաբերվում է ազգային անվտանգության ռազմավարությանը, այո, կիբերանվտանգության կենտրոնը միևնույն ժամանակ ունենալու է որոշակի ֆունկցիոնալ նշանակություն նաեւ պատրաստելու մասնագետների, որոնք որ կարողանան իրենց գիտելիքների եւ փորձի շրջանակներում ինչպես պետական համակարգում, այնպես էլ մասնավոր սեկտորում կարողանան կիբերանվտանգության խնդիրները լուծել եւ տալ գրագետ եւ հուսալի լուծումներ։ Անհրաժեշտ է արձանագրել, որ առաջին անգամ է կիբերանվտանգությանը ռազմավարական փաստաթղթերի մակարդակում տրվում նման ուշադրություն։ Ռազմավարության, կիբերանվտանգության եւ տեղեկատվական անվտանգության ենթագլխի կառուցվածքի տրամաբանությունը հետեւյալն է։ Սկզբում նշված է նպատակները, ոլորտի կառավարման սկզբունքները, այնուհետև այն մարտահրավերներն ու սպառնալիքները, որոնք խոչընդոտում են նշված նպատակներին հասնելու համար, եւ վերջում առաջնահերթություններ կամ հիմնական գործողություններ, որոնք պետք է արվեն նպատակներին հասնելու համար։ Կարևոր է ֆիքսել, որ ռազմավարությունում հստակ նշված է ոլորտի հանդեպ Հայաստանի կառավարման տեսլականը, դա Հայաստանը բաց, փոխգործունակ, հուսալի եւ անվտանգ համացանցի ջատագող է։ Սրա մասին է խոսում նաեւ օրինակ 2019 թվականի Freedom House-ի կողմից հրապարակված առցանց ազատությունների զեկույցը, որտեղ Հայաստանը 8-րդ տեղում էր եւ այնպիսի պետությունների շարքում, ինչպիսին օրինակ Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան եւ մնացածը։ Կուզենայի առանձնացնենք այն առաջնահերթությունները, որոնք նշված են ռազմավարությունում։ Առաջինը դա ոլորտի կառավարման քաղաքականության անկատարությունն է, այն է կիբերանվտանգության ռազմավարության մշակման եւ ընդունման անհրաժեշտությունը իր համապատասխան գործողություններով։ Երկրորդ, ռազմավարությունում հստակ նշվում է կենսական նշանակության տեղեկատվական ենթակառուցվածքների վերաբերյալ օրենքի մշակման ընդունման կարևորությունը։ Սա շատ կարևոր է ֆիքսել, որովհետեւ կիբերանվտանգության կամ տեղեկատվական անվտանգության ոլորտը ի տարբերություն այլ ոլորտների յուրահատուկ է նրանով, որ կարողությունների եւ ռեսուրսների մեծ մասը պատկանում է մասնավոր հատվածին եւ պետությունը նույնպես պետք է դերակատարում ունենա մասնավոր հատվածի կիբերանվտանգության ապահովման գործում, այն է համապատասխան ստանդարտների սահմանումը կարևոր ենթակառուցվածքների օպերատորների համար, ինչպես նաև տեղեկատվության փոխանակումը։ Երրորդ կետը, որ առանձնացվում է ռազմավարությունում, դա կիբերանվտանգության կենտրոնի ստեղծումն է։ Վերոնշյալ օրենքը նաև պետք է հիմք հանդիսանա այդ կենտրոնի ստեղծմանը։ Եվ ինչպես Տավուշյան դեպքերը ցույց տվեցին, կիբերհարձակումները հաճախ ոչ միայն թիրախավորում են պետական այցերին կամ ռեսուրսներին տեղեկատվական, այլ նաև մասնավոր հատվածին։ Եվ պետությունը
անհրաժեշտության դեպքում եւ կենտրոնը տվյալ դեպքում պետք է համապատասխան աջակցություն ցուցաբերեն քաղաքացիական ոլորտին երկրի ընդհանուր կիբերանվտանգությունը ապահովելու համար։